ոչ միայն վիճակի բարելավում չի արձանագրվել այս ոլորտներում, դատաիրավական համակարգում, այլ անարդարության զգացումը, խտրական վերաբերմունքը պայմանավորված խմբերի քաղաքական հայացքներով ավելի է խորացել։ Մենք տեսնում ենք, որ արդարադատությունը իր ամբողջ ռեպրեսիվ պերճանքով վերաբերվում է միայն գործող վարչախմբի ընդդիմախոսներին։ Իսկ այ օրինակ գործող իշխանությունների համախոհների, նրանց հետ համակարծիք կամ թիմակից հանդիսացող անձանց վերաբերյալ նույն է դատաիրավական համակարգը, կարծես թե ավելի այսպես մեղմ վերաբերմունք ունի, նույնիսկ այսպես ճճացող կամ ակնհայտ հանցագործությունների կամ զեղծարարությունների դեպքում։ Այս խտրական վերաբերմունքը գնալով ավելի ակնհայտ է դառնում եւ պատկերավոր է դառնում ամեն հերթական դեպքից հետո։